Ներկա պահին, ինչպես տեսնում ենք, պատրաստվում ենք մրցաշարին։ Մայիսի 2-ից 4-ը Երևանի Գեղարվեստի մարզի դպրոցում տեղի է ունենալու քաղաքապետի գավաթ միջազգային բարդ մրցաշարը, որտեղ հայտ է ներկայացրել 80 մարզիկ արտերկրից եւ ինչպես նաեւ մեր սաները, որոնք պետք է ուժերը չափեն արտերկրից եկած գեղարվեստների։ Մենք շատ ակտիվ պարապմունքների փուլում ենք, փորձում ենք լավարկենք մեր էլեմենտները, որ պատվով ներկայացնենք Հայաստանը։ Մենք զգում ենք պարտավորվածություն, քանի որ պետք է ներկայացնենք մեր երկիրը եւ մեր մարզադպրոցը միջազգային ասպարեզում, եւ ես վստահ եմ, որ դա մեզ մոտ կստացվի։ Շատ լավ եմ գնահատում մեր սաների պատրաստությունը, լավ մարզավիճակում են եւ հուսով եմ, որ մենք մրցանակային տեղեր կգրավենք եւ թիմային հաշվարկով կլինենք առաջիննում։ Հրավիրում ենք ձեզ ներկա գտնվելու Երևանի քաղաքապետի գավաթ բաց առաջնությանը եւ աջակցելու հայ գեղասահորդներին։